Ժողովուրդ, շարունակում ենք։ Առաջի տեղից իջանք։ Դե մի աստիճան բարձրացել էր, դրա համար չենք կարող նորմալ խաղալ։ Մի ասես խաղանք։ Էսի անպայման կրենք հանգարց չեմպիոնական բանից։ Չետան քլա ագին տուր կան, դե 20 քանի 19, էս մի քանի հատ խաղանք, արդեն 19 տուրը խաղանք, արդեն այսօր 19 տուրը մի բրծցնենք, ամեն օր 5 սեյրա խաղալու ենք։ Լա Լիգան էլի պեսի մեջ է։ Իհարկե ոչ։ Ես Լալայան հոլդինգի միջազգային հարաբերություններ բաժնի նորանշանակ ղեկավարն եմ։ Այնպես որ շնորհակալություն փորձելու համար, Հարություն։ Կամավինգա, գոլ! 1-0։ Մի վարպետի բռնել չեմ կարող։ Էդուարդո Կամավինգա։ Դուք նորից ինձ ապշեցիք ձեր մտքի ճարտարապետությամբ։ Երկու սերիա էլ խաղանք, էլ մենք արդեն պեսից։ Այս կյանքը, ինչպես դասականը կասեր, միայն այն չի վճռվում, որ ոչ կանգնում է, ոչ ընկնում, որ ոչ լողում է, ոչ սրսում։ Ցո Ֆերնանդես։ Խնդրում եմ, գոնե վերջին տողերը, էլի։ Մնացած վճռվում են, մնացած վճռվում են, մնացած վճռվում են, և բոլոր վճռվում։ Ռոնալդո։ Էնսո Ֆերնանդես։ Վալվերդե։ Ֆեդերիկո։ Ֆեդերիկո Վալվերդե, գոլ! Զիդան։ Պայ, տո, տայ, տո, պայ, տո, տո, տո։ Տեսար բրդուխիկի, սա քիչ գոլ ծաղկեցի։ Փաշինյանը արևմուտքից շնորհավորանքներ է ստանում ընտրություններում իր կուսակցության հաղթանակի առիթով Մոսկվան, սակայն չի շտապում, սպասում են վերջնական արդյունքներին։ Քվեարկելու համար զինվորներին ինչու են 2-1։ ընտրատեղամաս տարել, գլխավոր շտաբի պետը Կախես պնդում է, գոլ օրենքի կերենք։ խախտում չի եղել։ Կրկնաքվեարկություն դրեց սառը զենքով մասնակցություն օրը խախտումների 100 դեպքով նյութեր են ներկայացվել քննչական մարմին։ Ավելի քան 108 միլիարդ դրամ 2025-ի օպերացիոնալ օգտագործվել, քննարկում խորհրդարանում։ Բարև ձեզ, եթերում նորությունների ժամն է։ Կամավինգա։ Այսօր առավոտյան ժամը 11-ին լրացել է վերահաշվարկի դիմումներ ներկայացնելու վերջնաժամկետը, հայտնում են Կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Ստացվել է ընդհանուր թվով 555 տեղամասերի Արա օֆսայդ չէր, արանց չխփեցի։ Վերահաշվարկի Օֆսայդ չի, գոլ։ Օֆսայդ է։ Մի օֆսայդ է, թե չէ։ Հայաստան կուսակցության, Միասնության սևեր կուսակցության և Հայաստան կուսակցությունների դաշինքի Չէ, օֆսայդ չի։ Թե օֆսայդ, արա ձեռ եք առնում, արա։ Ամ օֆսայդ է, շուտ արեք, արա, հեթում են, վազում են, դու ասում են օֆսայդ։ Սարեն առեմ։ Սեզոնը հեսա պրծցնում ենք էլի։ Լավ պասեր, Սոն Հեն Մին, Ֆեդերիկո, մի հատ էլ ծակի Վալվերդի գախպե, Վալվերդի, Օ, խորը պլանգը։ Արա հասկացանք մրցավար, այդքան մի շվցրա։ Մի շվցրա այդքան, հասկանում եք, որ մի հատ շվցնում։ Դրիբլը 3 անգամ շվցնում է։ Զելենսկի թող գա, Տորրեսի կը բերենք սրա տեղը, Ֆերրան Լոպեսիկ։ Ով կա вообще ուրիշ։ Պաչոն թող գա Վան Դեյկի տեղը։ Հետո տենանք, հետո կփոխենք, որ բան լինի։ Ապօրինություններին, հիմնականում դատախազության հետ կապված և այլ մարմինների նշանակումներ պետք է արդեն հաստատեն, Բայ, Վալվերդե, արա։ պետք է հաստատեն Ազգային ժողովի հետ։ Սա ենք հիմա մենք սպասում, ԲՀԿ-ի տարբերակին ենք սպասում, որից հետո Ատլետիկոյին համար comeback-ով ես հիշում եմ, որ էին գրել։ Էդի Facebook-ում եմ գցել, բայց comeback-ի պահ գցեմ կտենաք YouTube-ով։ Մի արդեն Facebook-ով ստրիմ չի անում, Facebook-ի սաղը որ ինձի Facebook-ով ինձի նայում է, թող մտնի YouTube-ով նայի, որտեվ արդեն YouTube-ով ենք անում։ 145 հազարից ավելի ձայն ստացած Հայաստան դաշինքը հայտնել է, որ դիմելու են Սահմանադրական դատարան վիճարկելու ընտրությունների արդյունքները, Հանգիստ։ 2 տասնյակ տեղամասերում դիմել են վերահաշվարկի համար։ Ինչ վերաբերում է մանդատներ վերցնել Գոլ։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Կամավինգա, չեն քաչացարքե։ Անբաներ լավ չես արել։ 3-1։ Երկու գոլի առավելությունը էլի հետ ենք բերում։ Շատ լավն է, Կամավինգա, Ռոնալդոն չի հելել։ 7 համարն էլ պահպանվել է արդեն Ռոնալդո։ Շատ լավն է։ Կրիստիանո Ռոնալդո։ Սուր, սի չի անում, էսի։ Շատ լավ, նայ ինչ ֆինտ արեց։ Նայա, մոտ ֆինտերը ոնցով։ Չանցավ, բայց լավ խաբեց։ 4-1։ 3 գոլի առավելություն։ Կարելի է ասել 70 րոպեն, եթե գոլ չուտենք, արդեն մենք կրել ենք։ Պատմական Վաշինգտոնյան խաղաղության գագաթնաժողովի նպատակների առաջմղմանը, ներառյալ TTIP նախագծի իրականացմանը։ Լունին։ Ռուբիոյի խոսքով Միացյալ Նահանգները ակնկալում է շարունակել համատեղ Շատ լավ պաս էր։ Զելենսկի, Պիոտր Զելենսկի, Ռոնալդո, լավ պաս էր Մեսին, Մեսի, արա ծուր խփեց։ Հայաստանում քվեարկության պաշտոնական արդյունքներին նախքան Նիկոլ Փաշինյանին ընտրություններում հաղթանակի կապակցությամբ շնորհավորանքներ ուղարկելը հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ասել է, որ քվեարկության ընթացքում Հայաստանից բազմաթիվ խախտումների մասին հաղորդումներ է ստացվել, ուստի պաշտոնական արդյունքները առանձնահատուկ կարևորություն ունեն։ Здесь важно дождаться все-таки каких-то окончательных официальных результатов. Այստեղ կարևոր է սպասել ինչ-որ վերջնական պաշտոնական արդյունքների։ Այնուամենայնիվ, նախընտրում ենք սպասել պաշտոնական Վալվերդե։ Իրանի նախագահ Մասուդ Չէ, լավ, Փեզեշքիանն նորմալ։ է շնորհավորել վարչապետ Նիկոլ Չանցավ։ Փաշինյանին, վստահություն հայտնելով, որ Մեսի առաջիկա տարիներին երկկողմ կապերը Արեսի լավ չէ, տուր ինձի։ Նախագահ Փեզեշքյանը բարձր է գնահատել ընտրությունների հաջող Պաչոն էր ասում, տուր ինձի, չտվեցի։ ժողովրդի ցուցաբերած նոր աջակցությունը, Լավ որը պաս էր։ Հարավային Կովկասի Լավ մգրատով հեռացրեց, տշեց։ Ընդ պաչոն էր, թե ասենսիոն էր։ Դրա ցանկության նշան։ Մեսի, լավ պաս էր, Մեսի։ Բայց Մեսին լավ չտվեց։ Մի անհարմար պահ տվեց, էլի պասը։ Ասենսիո։ Չանցավ Ասենսիոյի պատկադը։ Հայտարարություն է հնչել Բրյուսելից, Ծուռ խփեց։ Եվրամիությունը Հայաստանի քաղաքական Հա, հա, նայ ուր հասավ գնդակը, արա։ Արդյունքները ժողովրդական Քաղաքավարական Լուր ասա։ իրավական մեխանիզմների ցանկացած ընտրական բողոք հասցեագրելու համար։ Ըստ Եվրամիության Խաղցեք։ հաղորդագրության, նախընտրական քարոզարշավը և քվեարկությունը տեղի են ունեցել Ռուսաստանի կողմից աննախադեպ Տշա։ միջամտության Տշա։ և հիբրիդային հարձակումների համատեքստում։ Շայթան Քինգ մեկ անենք խայտառակվեն։ Արտացոլում են Հայաստանի ժողովրդավարական դիմակայությունը և ընդգծում հայ ժողովրդի հավատարմությունը Արա, ինչ ես անում, է։ Ասված է Արա, բա Ռոնալդոին զամեն չի, արա։ Չէ։ Այս ընտրություններում ընտրակաշառք տալու կամ վերցնելու մեջ բռնված ցանկացած ոք Չէ, Ռոնալդոն չի, արա, ճիշտ է։ Ռոնալդոն, բայց Բեյսոնտ արդեն օգնել է, Բենինգ Նովաբիկ է թողել խաղա, որ մյուս խաղը Ռոնալդոն կարողանա խաղա, էլի։ Հակոբ, չէ, չի կարա խաղա։ Արա, ուշ արեցի։ Շուտ արեցի։ Всё։ Ա, չէ, ինչ բան էր, աֆսայդ էր։ Աֆսայդ էր։ Հələ կանանք 5-1 էլ անենք, վերջագետը դնենք։ Դե 4 գոլը վերջագետն էր։ Չէ, լավ, արդեն 4-1 կրում ենք։ Վիգո, Ռեալ Վիգո մի հատ թիմ կա, այդպես, չեմ հիշում անունը ինչ էր։ Սելտա Վիգոյին են կրում, 4-1 մեր դաշտում։ Պատասխան խաղն են կրում, էլի։ Հոգատարության խնդիր ունենք առաջին հերթին մեր պետությունը պետք է լինի մեր հոգատարության առարկան, մեր ժողովուրդը և նրա Ինձ խաղացում ազատ կամքի արտահայտման հնարավորություն։ Խորհրդարանական ընտրություններին հաջորդած ժամերին ակտիվ քննարկել են համացանցում 4-1 Ատլետիկոյի խաղը, Ատլետիկո 3-0 կրել է ու հավասար աչուկներ ունենք, Բարսելոնան երրորդ տեղն է։ 16-րդ տուրն է։ Էսի էլ խաղանք, ժողովուրդ, ելնենք։ Էսի վերջինն է, այսօրվա ստրիմի։ Խաղում ենք, պեսը պրծնենք։ Հետո կարող է մտնենք տոտալ ֆուտբոլ մի, տես մի ժամ հատ խաղամ, էլի։ Չէ, մի կես ժամ կարող է մտնեմ խաղամ, էլի, էլի։ 20։ Ականջին բերին, կարա ոնց եմ մոռացել, որ մենք ականջին ունենք։ Ասեսիոյին երկրորդ խաղակիցից կմտցնենք։ Սա սպասի գալու է։ Դրա համար էլ կարող եք հարցերը տալ ընտրական հանձնաժողովի նախագահին և մյուսներին։ Ներքին գործերի փոխնախարարը լրագրողների հետ ձեռնարկզրույցում հայտնել է, թե հունիսի 7-ին ընտրատեղամասերում արձանագրվել են արդար, ազատ և թափանցիկ ընտրություններ։ Միևնույն ժամանակ փոխնախարարը ասել է, որ մշտադիտարկման արդյունքում արձանագրվել են մի շարք դեպքեր և դրանց մի մասը ստուգման փուլում են։ Հնարավոր ձեռքի խուլիգանության դեպքերը արձանագրվել են և հաղորդումներ են ներկայացվել նախաքննության մարմին։ Փոխնախարարը սակայն չի տեղեկացրել, թե քանի գործ կա հարուցված, միայն հայտնել է, որ 100 դեպք է ներկայացվել քննչական կոմիտե։ Նա չի բացառել նաև, որ ընտրական ցուցակների հետ Դաշտի գույնը լավն է։ Դրանք ես չեմ կարծում, որ էական է, և Սե ֆորմեքսն է Ռեալիսի ու պարզաբանել են, և ընտրության օրը Ռեալիսի պարզաբանում են, ֆորմը տվել են օպերատիվ աշխատել են այն Միգրացիա և քաղաքացիության ծառայությունը, և ընդ որում, եթե կան նաև էլի պարզաբանվող հարցեր, բավականին Ժիրոնայի դեմ է, էսի։ կարող է դրանք տալ պատկան մարմինին, ստանալ պատասխան։ Տվյալ դեպքերում ամբողջությամբ Լա Լիգայի 36-րդ տուրի խաղ։ Եվ համապատասխանաբար քննություն է լինում։ Խորհրդարանական ընտրություններին մասնակցել են տնային կալանքի տակ գտնվող 398 քաղաքացիներ։ Պրոբացիայի ծառայությունն է կազմակերպել տնային կալանքի տակ գտնվող անձանց ուղեկցումը համապատասխան ընտրատեղամասեր։ Մասնագետները դրական են արձագանքում այս մեխանիզմի կիրառումը, միաժամանակ առաջարկելով, որ նման դեպքերում կիրառվող ընթացակարգերը հստակ սահմանվեն և ամրագրվեն օրենքով, ինչն էլ հետագայում կապահովի առավել միասնական գործելակերպ։ Լավն է, Կամավինգա տուր, Ռոնալդո, Ֆերնանդես, Մեսի։ Այ Մեսի, ապրես։ Օթային, օթային անենք, Ռոնալդոյին շատ է պասեր, ասեմ այդ Մգրատ։ Չէ լավ։ Ռոնալդո, Ծակի։ Պահեց, արա վախ։ Խորհրդարանում հանձնաժողովները դեռ չեն ավարտել իրենց աշխատանքը։ Այսօր ոստիկանության նախորդ տարվա բյուջեի կատարողականն են քննարկել։ շուրջ 300 միլիոն դոլար են ունեցել կարգը հսկելու, որակյալ ծառայություններ Կամավինգը դու ինչի՞ չպայ։ արդյունավետ օգտագործվել հսկայական Դունին։ Արմեն Աթալյանի ռեպորտաժում։ 108,8 միլիարդ դրամ է կազմել ներքին գործերի նախարարության բյուջեն 2025-ին, 102 միլիարդը բացի, իսկ 6,8 միլիարդը կապիտալ ծախսն է եղել, այսինքն ընդհանուր մոտ 294 միլիոն դոլար։ Խորհրդարանում իրավապահ համակարգի 2025-ի բյուջեի կատարողականն է քննարկվում։ 2024-ի համեմատ ոստիկանությունն ավելի շատ է ծախսել։ Օրինակ, աճել են աշխատավարձերն այն ծառայողների, որոնք ատեստացիա են անցել։ Ատեստացիայի մեկնարկից սկսած ընդհանուր առմամբ դիմել է ոստիկանության 9525 ծառայող, հաղթահարել է 4921-ը։ Եթե Շտանգա։ Անի, արա։ Փու, բախտերս բերեց։ Բախտս բերեց, արա ոչինա։ Աբա շուտ հեռացես բանական դեգե։ Չէ, ականջին։ Ապրիլ ունի նը։ Ավելի շատ զենք զինամթերք հայտնաբերվել, ավելի շատ հանցագործություն է բացահայտվել։ Նշվում է, որ Հայաստանը աշխարհի անվտանգ Շատ լավ երկրների շարքում սիրվարեց։ 13-րդն է, իսկ ոստիկանության գործունեությունը Հայաստանում դրական է գնահատում քաղաքացիների Թե շտանգից ելավ։ Իհարկե պետք է նշել, որ աճել է նաև ծանր ու առանձնապես Եթե հա, ուրեմն Լունինն է, ապա կանխելում և բացահայտում Մենը Լունինը սեյվ Դեռ արա։ ամիսներ առաջ օրենքը Ապրես Լունին։ ընտրվեց մեծ լիազորություն։ Արարա Լունինի։ Պետական համակարգում Ապրես Լունին։ գտնվող բոլոր Մե արդեն Լունինին որ առնում Դոնարումային չեմ խաղացնում, էլի քիչ եմ խաղացնում։ Տեսախցիկների օգտագործման, այո, ճիշտ եք, մենք Խոյ, արա։ կառուցվածքը դրա համար Էլի վտանգավոր էր, բայց չխփեց։ Դրա համար համապատասխան տեխնիկական նկարագիր, որպեսզի մենք ունենանք անցումային խորհրդատու, որի միջոցով մենք կփոխենք ամբողջ ինստիտուտը։ Մենակ մեկ կամերայի достуպի հարց չլուծենք։ Նախորդ տարվա ընթացքում ավելի շատ ճանապարհատրանսպորտային պատահարներ են գրանցվել, քան 2024-ին։ Փոխարենը մահերն են եղել ավելի պակաս։ Սա քաղաքականության Մեսսի, փոփոխության չէ, Ռոնալդո, պատասխանատու պաշտոնյաները ճանապարհներին ավելի անվտանգ լինելու Ախ։ իր դերն է ունեցել Արա չխակեսը պրծավ։ իրականացված փոփոխությունները։ Այդ առնչությամբ, սակայն, Եթան գոլ խփենք, արա։ Արդեն վտանգավոր է առնում։ Էսի, եթե չկրենք, հետ է կընկնելու, հետ է կընկնում։ Այսինքն մարզում ապրում է բնակչությունը, մեկ մեքենա բնականաբար Կրենք որ կարագ ապրող վարկը շարունակում է մնալ քիչ։ Այսինքն այսօր տեսական քննության համար Մեսսին անեցի, Տրոսարդը թող գա։ Տասնյակ հազարավոր տեսված վարորդներ, ովքեր մինչև այս պահը չեն կարողանում հանձնել քննությունը։ 2025-ին իրավապահ համակարգում իրականացված և դեռ չավարտված բարեփոխումներից մեկն էլ, որն արտացոլված է բյուջետային ծախսերում, նոր կենսաչափական անձնագրերի Կազաշտան լավ է, չի թողել, որ էլ հետ ճիշտ է։ Հայաստանը մեկ քայլով ավելի մոտ կլինի Եվրամիության հետ ազատ վիզային ռեժիմի կիրառմանը։ Ի դեպ, անձնագրերի մասին, առաջիկայում վերանայվելու է Հայաստանի քաղաքացիություն ստանալու կարգը։ Արձանագրում ենք, որ քաղաքացիության ինստիտուտի հետ կապված ունենք պրոբլեմներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալը բավականին դյուրին է։ Մենք նախատեսում ենք քաղաքացիության ձեռքբերման գործընթացի որոշակի հստակեցումներ, կարող եմ ասել նույնիսկ որոշակի բարդացում։ Պատգամավորներից մեկն առաջարկեց քաղաքացիությանը վերաբերող օրենսդրության փոփոխման համատեքստում անդրադառնալ նաև երկրից երկար բացակայած Հայաստանի քաղաքացիների ընտրություններին մասնակցության հարցին։ Այս թեման հատկապես ակտիվ քննարկումների դաշտ մտավ վերջին շաբաթներին ընտրական պրոցեսների համատեքստում։ Վախ, ծուռ։ Ժամը լրատվական։ Ծուռ բաբիկ, արա։ Բաբիկ, արա, ծուռ։ Հանրապետական սենատոր Լինդսի Գրեմի կազմակերպած հեռուստակոնֆերանսի ժամանակ ուշագրավ հայտարարություն է արել։ Նա չի բացառել առաջիկա երկու շաբաթվա ընթացքում Վաշինգտոնի և Թեհրանի միջև հակամարտության կարգավորման շուրջ համաձայնության հասնելու հնարավորությունը։ Մենք հիմա բանակցություններ ենք վարում և նրանք ցանկանում են շատ լավ գործարք կնքել, նրանք պատրաստ են մեզ ամեն ինչ տալ, նրանք պատրաստ են գնալ միջուկային զենքից հրաժարվելուն։ Ես կարծում եմ, մենք հաղթում ենք, բայց հաղթել պետք է առաջիկա երկու շաբաթվա ընթացքում։ Դա կլինի լիակատար հաղթանակ, այն տեղի կունենա շատ շուտով և նավթի գներն անմիջապես։ Իսրայելական ավիացիան հզոր հարված է հասցրել Լիբանանի հարավում գտնվող խոշորագույն Տյուրոս քաղաքին։ Ինը մարդ է զոհվել և 28-ը ստացել են տարբեր աստիճանի վնասվածքներ Ջումբլատի հրապարակի շրջանում։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են Տյուրոսի խիտ բնակեցված Վախ։ Ավելի վաղ Իսրայելի բանակը Բաստա իրա։ հարվածելու մտադրության մասին և բնակիչներին կոչ էր արել լքել քաղաքը։ Միաժամանակ Իսրայելի պաշտպանության բանակը հարվածել է Գազայի հատվածում Համասի ծովային ոստիկանության գլխավոր շտաբին և զենքին։ Տվեք ամեն ինչ։ Կրենք։ Այսքանը օրվա իրադարձությունների ամբողջական պատկերը, մեր հիմնական թողարկմանը կհանդիպենք երեկոյան ժամը 8-ին։ Հանգիստ։ Արի, Վան Դեյկն էլ է հարձակվե։ Ռիսկի ենք եթում։ Խփա։ Եկեին, արա, կրե։ Չխփեց համբալը։ Ռոնալդո։ Ուր։ Պա։ Շուտ, շուտ։ Եկալ, եկարա։ Լակտոֆրիթում ավառուսը համալի բուժման օրգանիզմը տոքսիններից, վերականգնում է միկրոֆլորան և բարելավում մաշկը։ Լակտոֆրիթում ավառուս, աղիների ու մաշկի Չորիր։ Տղեկ, չեմ ուզում տխրեցնել, բայց շատ մեծ չունենք խաղի համար։ Գնացինք խանութ։ Բաբե, ո՞նց ես։ Մենք կազմակերպում ենք ֆուտբոլային խաղի դիտում։ Եթե լեզու ունես, կարող ես միանալ։ Բարի գալուստ։ Չկա լեզ, չկա խաղ։ Գիրոսը կարող Վերջին րոպեին։ Հիմա ավելի Գիրոսը ախորժելի, Հարի Քեյն։ Հարի Քեյն։ Հարի Քեյն։ Հարի Քեյն։ Ադբիտից խփեց։ Ալալա, անգլիացի։ Շվեցիա։ Հոպ։ Շվեցիա։ Yeah! Yeah! Հաթրիկ։ Լավագույն խաղացող Հարի Քեյն։ 1-0 փրկեց մեզի, թե չէ, չէի ելնելու մտնեի։ Փրկեց։ Ալալա։ Լավագույն խաղացող։ Շատ կխաղացնեք։ Ճիշտ պահին, ճիշտ դիրքում հայտնվավ բլդուխը։ Ադալա։ Տենանք Ատլետիկոն ինչ է արել։ Բարսելոնան կրել է։ Ատլետիկոն էլ ա կրել, մենք կնենց որ երկրորդ տեղով եթում ենք։ Հավասար աչուկներով, ինքը երևի գոլերով ա շատ։ Նրա համար էլ առաջ տեղն ա։ Դե, այսօրվա համար այսքանն է, ժողովուրդ։ Պեսին է, այսօր կարող ա մտնեմ, չգիտեմ, ուրիշ խաղ, մյուս խաղը սերտ, ես իմ թմի դեմ ա, և ի բանի։ Բետիսի դեմ ա, այս ամա սաստավը տենամ իրանց։ Չնայած չէ, մտնեմ չեմ կարող ելնեմ։ Արդեն կխաղանք, ու բանը քանի խաղ, մեկ, երկու, երեք, չորս, հինգը խաղ կխաղանք, այտենց ամեն ստրիվին հինգը կխաղանք, մյուս օրը մեկ, երկու, երեք, չորս, հինգ, էդի ելավ։ Սու հետո հաջորդ օր, մյուս օրը, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, մեկ, երկու։ Սա, դες մի շաբաթում երևի կպրծնենք անել։ Ամենաուշը մի շաբաթում կպրծնենք Լա Լիգան, թազա սեզոն արդեն կսկսենք, գագուբակներ երևի կանենք, էլի, ամեն ինչ կանենք։ Այսօրվա համար այսքանն է, սպասեք թազա ստրիմներին, որ արդեն գցեմ Հակոբը ալիքն էլ, ալիքին էլ պատպիսկա ալեք, իրանն էլ տեսեք, ամեն ինչ տեսեք, ամեն ինչ եք անեք, խաղանք։ Այսօրվա համար այսքանն է, հաջող։